Երրորդ թագավորաց 12-րդ գլուխ։ Եվ Ռոբովամը գնաց Սյուքեմ, որովհետև բոլոր Իսրայելը գնացել էր Սյուքեմ նրան թագավոր անելու համար։ Եվ եղավ, երբ որ Նափաթյան Հերոբավամը, որ Սողոմոն թագավորի երեսից փախել էր եւ տակավին Եգիպտոսում էր, որտեւ Հերոբավամը Եգիպտոսում էր, այս լսեց, եւ մարդ ուղարկեցին ու նրան կանչեցին։ Եվ եկան Հերոբավամը եւ Իսրայելի բոլոր ժողովքը եւ խոսեցին Ռոբովամի հետ ասելով. Հայրդ մեր լուծը ծանրացրել էր, բայց դու հիմա թեթևացրու քո հոր խիստ ծառայությունը եւ նրա վրա դրած ծանր լուծը, այն ժամանակ քեզ ծառայություն կանենք։ Եվ նա նրանց ասեց. գնացեք եւ 3 օրից հետո դարձյալ ինձ մոտ եկեք, եւ ժողովուրդը գնաց։ Եվ Ռոբովամ թագավորը խորհուրդ արավ այն ծերերի հետ, որ կանգնում էին նրա հայր Սողոմոնի առաջին նրա կենթանությանը, եւ ասեց. Դուք ինձ ինչպես եք խորհուրդ տալիս, որ ես այս ժողովրդին պատասխան տամ։ Եվ նրանք ասեցին նրան այս խոսքը. եթե դու այսօր այս ժողովրդին ծառա լինես, եւ նրանց ծառայես, եւ նրանց պատասխան տաս, եւ նրանց քաղցր խոսքեր ասես, այն ժամանակ նրանք միշտ քո ծառաները կլինեն։ Իսկ նա մերժեց ծերերի խրատը, որ նրան տվին, եւ խորհուրդ հարցրեց այն երիտասարդներից, որ իր հետ էին մեծացել, եւ նրա առաջին կանգնած էին, եւ ասեց նրանց. Դուք ինչ խորհուրդ եք տալիս, որ այս ժողովրդին պատասխան տամ, որ ինձ հետ խոսեցին ասելով, թե այն լուծը թեթևացրու, որ քո հայրը մեզ վրա է դրել։ Եվ նրա հետ մեծացած երիտասարդները խոսեցին նրա հետ ասելով. այսպես ասիր այն ժողովրդին, որ քեզ հետ խոսել են ասելով. քո հայրը մեր լուծը ծանրացրել էր, իսկ դու թեթևացրու մեր վրայից, այսպես խոսիր նրանց հետ. իմ ճկույթը հաստ է իմ հոր մեջքից, եւ արդ իմ հայրը ձեզ վրա ծանր լուծ է դրել, բայց ես ավելացնելու եմ ձեր լուծի վրա։ Իմ հայրը ձեզ խարազաններով էր խրատում, բայց ես ձեզ կարիճներով եմ խրատելու։ Եվ Հերոբավամը ու բոլոր ժողովուրդը եկան Ռոբովամի մոտ 3-րդ օրը, ինչպես որ թագավորը խոսել էր ասելով. 3-րդ օրը դարձյալ ինձ մոտ եկեք։ Եվ թագավորը խիստ պատասխանեց ժողովրդին եւ մերժեց ծերերի խորհուրդը, որ տվել էին իրեն։ Եվ նրանց հետ խոսեց այն երիտասարդների խորհրդի պես ասելով. իմ հայրը ձեր լուծը ծանրացրել էր, բայց ես ավելացնելու եմ ձեր լուծի վրա, իմ հայրը ձեզ խարազաններով էր խրատում, բայց ես ձեզ կարիճներով եմ խրատելու։ Եվ թագավորը ժողովրդին չլսեց, որովհետև Տիրոջ կողմից այսպես էր դարձված, որպեսզի հաստատի իր այն խոսքը, որ Տերը ասել էր Սիլոնացի Աքիայի ձեռով Նաբատյան Հերոբովամին։ Եվ երբ որ բոլոր Իսրայելը տեսավ, որ թագավորը նրանց չլսեց, այն ժամանակ ժողովուրդը պատասխանեց թագավորին ասելով. մենք ինչ բան ունենք Դավթի մոտ, եւ Հեսեի որդի մոտ ժառանգություն չունենք, քո վրանները գնաով Իսրայել, հիմա դու հոգա քո տունով Դավիթ, եւ Իսրայելը գնաց իր վրանները։ Ուրեմն Ռոբովամը Դավիթ թագավորի թոռն էր, Սողոմոնի տղան։ Սողոմոնի սխալի պատճառով Աստված ասեց, որ այն ազգը, որի վրա դու թագավոր ես, Դավիթի պատճառով, որովհետև Դավիթի տղան էր Սողոմոնը, ասեց, որ այն կկիսեմ եւ 10 ցեղը կտամ ուրիշ մեկին, բայց Դավիթի պատճառով, Դավիթի շնորհիվ կպահպանեմ 2 ցեղը եւ դու ուրեմն 2 ցեղի թագավոր կլինես, Հուդայի եւ Բենյամինի։ Ոչ Սողոմոնը զղջաց, ոչ իր տղան։ Դուք նկատում եք, որ այ հիմարության բանկա բռնում է ու անում ես մինչև որ քեր որ շատ բաներով անցել են իրանք եւ Աստծո հետ են, իրանք կհասկանան ինչ եմ խոսում։ Որտեւ դու տենց չի, որ ծրագրել ես գնաս եւ մի հատ փորձանքի հանդիպես։ Այտենց չի։ Դու ծրագրել ես լավ բաներ, վերջը, սենց, ամեն ինչը, բայց մեկ էլ ավարտն է, չէ՞ կարևոր։ Հիմա այս մարդկանց ավարտը բռնել է իրանց, չի թողում։ Պիտի վերջը կատարվի էտի։ Եվ իր հոր ընկերները, իմաստունները, խորհրդատուները իրան ասում են թագավոր, գալիք թագավոր, ասում են, որ այդ մարդկանց հետ քաղցր վարվի։ Այդ մարդիկ քեզ ասում են, որ
եթե դու սենց անես, լուծը մի քիչ թեթևացնես, մենք քեզ հավատարիմ կծառայենք որպես քո ժողովուրդ, հա։ Ինքը գիտի, որ իր հայրը ընկել էր մի մարդու հետևից, Հերոբովամի, նայեք նման է Ռոբովամ, Հերոբովամ։ Ընկել էր մի մարդու հետևից, որ դրան սպաներ, ինչի, որովհետև արդեն լսել էր, որ մարգարեն եկել էր եւ վերարկուն վերցրել էր 12 կտոր էր արել ու 10 կտորը տվել էր, ասել էր, որ Աստված սենց ասում, որ քեզ ա տալի 10 կտորը, այսինքն ցեղերը։ Այսինքն ազգի բաժանություն ալնում։ Հիմա այս մարդը փոխանակ հասկանա, Հերոբովամն էլ, որ արդեն որ հեսապ տիրան օծեն, Ռոբովամին, Սողոմոնի տոն որ պիտի հեսա օծեն, ուրեմն օծելու վայրը Սյուքեմն էր, այդտենց մի հատ տեղ էր, որտեղ որ օծում էին։ Հիմա ժողովուրդը չեն քշել, ինքն իրան վերականգնեցել, գնացել է, որ Սողոմոնը մեռավ, հիմա էլ իր տղուն դնեն թագավոր։ Ինքն իրան գնացել է, ինքն էլ գնաց, պատմությունը, հասկանում եք, Աստվածաշունչը հեքիաթային գիր չի, ինքը ասենց ամեն ինչ հատ-հատ ասում, որ մենք գլխին գնենք, ինչ է կատարում։ Ասում է ինքն էլ գնաց։ Եվ այդ ժողովուրդը խոսեց նրա հետ ասելով, որ եթե քո հոր լուծը, հա, մենք հավատարում ենք, բա Հերոբովամը արդեն եկել էր, կանչել էին Հերոբովամի։ Այսինքն այս տղան պիտի հասկանար, չէ, որ Հերոբովամը պոտենցիալ թագավոր է։ Մի քանի օր հետո ինքը թագավոր է։ Եվ կախված է ես ճիշտ անեմ, թե չէ։ Տեսնում ես, որ երբ որ հիմարությունը բռնում է, վայրան չի, դու պետք է սխալ անես։ Տեսնում ես, որ երբ որ հիմարությունը մարդուն բռնում է, մարդու ուղիղ դատողությունը դադարում է։ Եվ ուզում եմ ասեմ, որ սրանք օծյալներ էին։ Գիտես ով է օծյալ? Աստծո առջև օծյալը։ Թագավորը Դավիթը, իր տղան, նրա թոռը օծյալներ էին։ Թագավորին օծում էին, որ ժողովրդին ճիշտ տեր կանգնի, Աստծուն լսի եւ ճիշտ առաջնորդի։ Օծյալներ չի փրկում։ Ոչ մի բան չի փրկում։ Ինչը պետք է փրկի։ Օրինակ այս տղային ինչը պետք է փրկեր, նախորոք իր որակը պետք է լիներ։ Ասում է իր հետի մեծացածները, ասում է իր հետ տղերք մեծացան։ Հիմա այս տղերքի մտածելակերպը մի հատ լսեք։ Այս տղերքը իրան խորհուրդ են տալի, ասում են, այդ ժողովրդին ասա, որ ասում է քեզ հորդ լուծը մի քիչ թեթևացրա։ Փոխանակ թագավորը դրության մեջ մտնի, հասկանայ մարդ, սրանք ճկռում են։ Իր անկերները ասում են, իրանց գնա ասա, իմ ճկուտը իմ հոր մեջքից հաստ է։ Էս ինչ ասելու բան է։ Եթե քո հայրը անգամ բոնժ լներ, դու տես բան պետք է չասեիր, էս ինչ մտածելակերպ է։ Տեսակ իրանց որակը։ Այսինքն տեսնելով իր անկերներին դու չես ջոգում, որ դա ինքն է։ Բայց եթե ինքը չի, դրանք իր կողքի ինչ գործ ունեն։ Որակը այդ օրը չես կարա ձեռք բերես։ Մտածելակերպը այդ օրը չես կարող փոխել։ Բնավորության գծերը այդ օրը չես կարող կարեկցիա անել, դու չես կարող։ Եթե դու մինչև այսօր տենց ես եկել, այդ օրը կորոշես, այն ինչպիսին դու կաս։ Ոչ թե որ ուրիշ խորհրդատու, կար, առաջինն էլ նրանք ասացին։ Գնա ժողովրդին ասա, քաղցր վարվի եւ իրանց ասա, որ հա, մենք մի ազգ ենք, հա տենց, գնա տենց խոսա։ Ինքը լսեց հակառակորդին։ Ուրեմն ստեղ ինչ պիտի գրենք հիմա։ Ամենակարևորը մարդու որակն է։ Մի մարդ ասեց, որ հենց գառերի հետ ավատ բաները պատահում։ Ասում եմ, այո, եթե գառերը կատարյալ չեն։ Եթե գառը գիտի ինքը ով է, ու ով է իր տերը, եւ ինքը իր զենքերը գիտի։ Օրինակ, Դանիելը գառ էր, եւ իրան ասեցին, իր գլխին սարքեցին, որ եթե դու աղոթես ոչ այդ արձանին, որ սարքել է Նաբուգադանասորը, քեզ կգցեն առյուծների գուբը։ Աղոթեց, որտեղ գիտեր ում է հավատում։
ոչ միայն պրոստը հավատում էր, ճանաչում էր։ Եվ երբ որ իրանք գցեցին առուսների գուբը, առուսների բերան փակվեց։ Թագավորը որ առավոտ եկավ, ասեց թագավոր, ես ուղիղ եմ եղել։ Իմացաք ինչ եմ ասում։ Երբ որ մենք գար լինելով գայլային մեթոդներն ենք կիրառում, մենք պարտվում ենք։ Եվ Տերը չի ասել, որ աղավնիներ եղեք միայն, այլ ասել է, որ նաև օձերի պես իմաստուն եղեք։ Երբ է հիմարությունը կանգ առնում։ Հիմարություն գիտես ինչ բան է, ոչ թե վիրավորանք է, որ մարդուն նաև ասում են հիմար, դրա համար է տենց ծանր հնչում։ Հիմարություն դա նա է, որ դու մի բան անում ես, թվում է թե ճիշտ, բայց հետո ինքը օրերն անցնում են, բացահայտվում է, որ դա հեչ պետք չէր անել, ընդհակառակը դա դրանից պետք էր խուսափել, չէ՞։ Հիմարությունը կանգառ է տալիս կամ սխալ ընթացքը կանգառ է տալիս այն ժամանակ, երբ որ մարդը նկատելով իներցիայի զորությունը կանգնում է։ Նայ, իներցիան թույլ չի տալի կանգնել, որտեվ ինքը այո, տանում է, ինչ որ բան տանում է, ինչ որ միտ տանում է, ինչ որ քամի տանում է։ Այն մարդը, որ կարողանում է մեկ է կանգնել ու ինչ անել, գրված է դարձի քո արարչին։ Եվ գիտես շաբաթ օրը, որ ունեին հրեաները մեր դեպքում Կիրակի, որտեղ Հիսուս Կիրակի օրը հարություն առավ։ Կիրակի օրը մեր համար այդ տենց օր է։ Դրա համար է պետք, որ ես ու դու գանք Կիրակ, ինչի, որ խոսքը լսելով մի պահ կանգ առտանք։ Ու գլխին գնենք։ Էս թե էս։ Չէ՞։ Թե չէ, թե միջև վերջ գնանք, հետո մի բան լինի։ Ուրեմն միայն կանգար հնարավոր է տալ եւ ուղղություն փոխել, երբ որ մարդը կանգնում է եւ նայում է իր արարչին։ Այս տղան չնայեց իր արարչին։ Այս տղան իր հոր ճամփով գնաց եւ ուրեմն լսեց իր հիմար ընկերներին, որ ասեցին հիմար բաներ։ Իմ հայրը ձեզ մտրակներով էր մտրակում, խարազանում, ես կարիշներով։ Այդ կատարվում է այն ժամանակ, երբ որ մարդու հետ ասում է հետը խոսալ էլ չի լինում։ Ինքը արդեն Աստծո դերն է վերցնում իր վրա։ Էլ չի փոխվում։ Գիտես, երբ որ մարդու վրա գալիս է Աստծո դերը, ասես մեկը նայում ես ինքնա որ կա, վсё։ Խստանում է, այտենց փարաոնի պես խստանում է։ Այդտեղ շատ վտանգավոր է, որտեվ խոսքը գրած է, տեսեք գաղտնիք եմ ասում ձեզ։ Ուրեմն ընկնելուց առաջ, հարվածվելուց առաջ գալիս է, դրանից առաջ գալիս է խստությունը, հպարտությունը, քարանալը, քարսիրտ դառնալը։ Ինչի՞, որտեվ ասում է, որ շատ sense քարսիրտ դառնաս, որ հրեմ պարանոցդ կկոտրվի։ Եվ խոսքը ասում է, որ փարաոնի վրա եկավ հատուկ խստություն, որ ինքը գնար իր ոտով մտներ ծովի հատակը։ Մարդը տեսնում է, որ ծովը պարիսպների պես sense բացվեց, sense կանգնել է։ Ու ինքը խստանում է գնում մտնում է ծովի մեջտեղը, այդ ահռելի քանակի ծովը դմփ վրեն։ Պատկերացնում ես։ Պատկերացնում ես հիմարության աստիճանը։ Ու դու գիտես, թե մենք տենց բաներ չենք անում, երբ որ Աստծո հետ չենք։ Մենք ընդեղ ենք կանգնում, որտեղից պետք է գնաս։ Բա ինչի Աստծո հոգին չի ասում, տղաս, ստեղ մի կանգնի, ստեղ վտանգավոր է։ Իսկ ինչի ես չլսեմ հոգում։ Որովհետև երբ որ ժամանակ կա ես փոխվելու, ես չեմ փոխվում։ Ես այդ ժամանակ ուրիշ գործերով եմ զբաղված։ Ռազմաճակատում գործող մարդիկ ինչ են ասում, ավելի կարևոր է խաղաղ ժամանակ նախապատրաստվելը, որ ընդեղ հիմա ինչ եմ ասում, գրածը, ասում եմ, երբ որ կա ժամանակ փոխվելու, այդ մի անցկացրու հենց նենց, նախ եւ առաջ որակ։ Որակը երևում այն ժամանակ, երբ որ քեզ ձեռ չի տալիս արդեն։ Մի մարդու հետ միաբան ես ելնում, ձեռձեռի ես տալի, մենք ընկերներ ենք բանման սենց։ Եթե այս մարդիկ որակով բարձր չեն, առաջին իշտ խոչընդոտից իրար միս են ուտելու։
Միաբանությունը չի կարա մնա, եթե չկա ներքին որակ։ Երբ որ ժողովուրդը անապատում էր, ոչ մի բան չուներ կիսելու, ոչ մի բան, կիսելու բան չկար։ Մանանան թափվում էր, եւ ով ինչքան ուզեր հավաքում էր։ Հիմա սկզբից մարդիկ կարողա շատ հավաքեին, տանեին տուն, գրված էր գիշերը թո չմնա, ինչքան պետք է ցերեկը հավաքի կեր։ Գիշերը ինքը ворտնում է։ Սկզբից տենց արին, շատ տարան տուն, տեսան ворտնեց։ Հետո առավոտ տեսան էլի կա։ Ոչ մի բան չունեին կիսելու, բայց որակ չունեին։ Մանանան լիքներ բոլորի համար։ Ոչ մի բան չունեին կիսելու։ Ուզում ես երկու բան, ինչ, քթոց։ Այդքան կեր։ Ինչքան ես ուզում ուտես, այդքան կեր։ Ինչ ես ուզում, ընդհանրապես դու вообще ինչ ես ուզում։ Այդ արա։ Հա? Գլխի ես, բայց քանի որ որակ չունեին, իրար դեմ էին։ Որակը նա է, որ երբ որ բանել կա, ես մեկա քեզ դեմ չեմ։ Որակը նա է, որ ոչ թե իմ աչքերն ակույր, որ չեմ տեսնում քեզ, շատ լավ էլ գիտեմ, բայց ես քեզ դեմ չեմ։ Բայց ես քո հետ եմ, որովհետև ես ու դու տուն ենք, ես մենակ տուն չեմ։ Ես մենակ տուն չեմ։ Հասկացա՞։ Ահա թե որն է որակը։ Որակը նա է, որ դու իմ մեջքն ես, ես քո աչքերը։ Այսի որակը։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, եթե ամբողջ մարմինը աչք կլինի, կամ ականջ, կամ երբ է աչքը հպարտանում, որ ես աչք եմ։ Вообще։ Ես քաջալերում եմ, որ ուշադրություն դարձնենք այն բաների վրա, որ ոչ ոք չի տեսնում։ Ոչ ոք չի տեսնում։ Որ մեկ էլ պահիտակ, մեկ էլ վատանում ես ինչ որ մեկի վրա։ Ինչ որ մեկը տեսնում, հա։ Չէ, չի տեսնում։ Դու հասի հիմա գոնենտեղ, որ անառիթ չվատանաս մարդկանց վրա։ Այսինքն իրան լավա դու վատանում ես։ Դու մտածում ես ինքը կընկնի, ինքը չընկավ։ Դու վատանում ես։ Ինքը բարձրանում է, դու վատանում ես։ Փոխանակ ուսումնասիրես։ Հələ մի րոպե, կարող է Աստվածս դու իմ հետ չունես։ Չէ, քո խոսքում գրած է, որ դու ես որոշում։ Ես քո հետ ունեմ, բայց դու ես որոշում։ Չէ՞։ Քո վաղվա օրը, եթե դու դառնաս ինձ եւ շիտակ լինես եւ գնահատես այն ինչ որ ունես, ես քեզ ավել կտամ։ Այսինքն ամենակիչ սկսողը կարա ես իմ ուր հասնի, հա թե չէ։ Տենց է, չէ։ Հա։ Այսինքն փոխարենը մենք զբաղվենք մեր ու Աստծո հարաբերությամբ, մենք զբաղվում ենք, չգիտեմ ումով, լարվում ենք մարդկանց դեմ։ Հիմա թագավորությունը ձեռքից գնաց, վերջ։ Չէ՞։ Ձեռքից գնաց։ Ով ստիպեց իրան, ոչ մեկ, իրա հիմար մտածելակերպը։ Այո, առանց պատերազմի տարան։ Հերոբովամ այն մարդն էր, որը որ Իսրայելի արդեն թագավոր եղավ եւ դրանով սկսվեց փորձանքները Իսրայելի։ Այ կապ ունի, թե Դավիթի սերունդը ինչքան է Դավիթին նման։ Այ կապ ունի, թե մենք, որ Տիրոջ սերունդն ենք, ինչքան կնմանվենք իրան։ Որովհետև ինչ ուզում է գա անցնի, ասում է քո գլխից մի մաս առանց իմ գիտության չեն կարա պակասացնել։ Ում է ասում։ Դա ասում է այն մարդուն, ով որ Տիրոջ առջև չի փակվում, թույլ է տալի երևա իր ասխալը։ Ոնց։ Երբ որ դու ասեցի, պարապ ժամանակ նստած ես, քեզ գալիս է մեկի նկատմամբ միտք, մի քողարկի իրան։ Այդ նորմալ չի որ գա։ Ես էլ ձեզ ասում եմ, հնարավոր է որ չգա, հնարավոր է։ Դա մեր ձեռն է։ Ոնց։ Երբ որ դու Աստծո առջև ուղիղ ես, դուրը չես փակում, որ չերևաս, այլ բացում ես, որտեվ ինքը քեզ գիտի, եւ ասում ես, Տեր, ես ուզում եմ փոխվեմ, ես ուզում եմ փոխվեմ, եւ դրանից ոչ թե դու ես ինձ կոնտրոլանում, որ ես փոխվեմ, այլ դու ես քեզ բերում Տիրոջ ձեռքերի մեջ, այ դու երբ որ թույլ տաս Աստծո հոգին ներս գա, եւ ուղղակի հասկանաս, որ հա էլի փաստորեն
Այդ իմ փոքրուց գալիս է, ուզում եմ միշտ առաջինը լինեի, հովատ բան չի, որ ուզում ես առաջին լինես, որ առաջին չի սուքա, բայց էսի որ զարգանա, էսի կչարանա մարդու նկատմամբ, եւ կնախանձի, որ խի բախի, դու քո մասին մտածի, դու մտածի խի քո մոտ չի ստացվում, այդ է օգուտա, բայց խի իր մոտ ստացվեց, այդ քեզ օգուտ չի, հա եթե ուսումնասիրեր ինչով ինքը կարացա, ոչ թե նախանձես, այլ իր առավելությունը կարանաս Բաղդադես, դարձնես կետեր եւ սկսես քո թերի մասերի փոխարեն դրանք դնել, որ պակասա, դու կդառնաս որտեվ Աստծո խոսքը ասում է գնալով գալով կտեսնեն, կզարգանան իրանց բանականության մեջ եւ իմ խոսքը ավելի լավ կհասկանան։ Ծաղմոս 119-ի 63 խոսքը։ Ես ընկեր եմ այն ամենի, որ վախենում են քեզանից եւ քո պատվիրանքները պահում են։ Չես կարա։ Եթե քո սիրտը նման չի այդ մարդուն, դու իր այդ չես կարող ընկեր լինես։ Ես ընկեր եմ այն ամեն մարդկանց, ովքեր վախենում են քեզանից եւ քո խոսքը պահում։ Ինքը ուրիշ ճամփով է գնում։ Դու կոնֆլիկտ ունեք իրար հետ։ Եթե դու նես մարդու հետ ես ճամփա գնում, ինքը հա քեզ դիտողություն կանի։ Այն է քո լավի համար, կգտնես քո նման մարդկանց։ Հասկանում եք, կգտնես քո նման Ուրեմն ինչի էր Աստված անապատում պահում իր ժողովրդին, որովհետև նայեք լսեք ուշադիր բան եմ հիմա ասում։ Մենք ընկերանում ենք եւ կառուցում ենք ընկերություն։ Նախկինում ունենք աշխարհի ընկերություն, հիմա ունենք ստեյ ընկերություն։ Այդ ընկերությունները մեզ երբեմն թույլ չեն տալի, որ մենք փոխվենք։ Ինչի էր անապատում, որտեղ անապատում դու ոչ մի բան չես կարա սարքես։ Երբ որ դու տուն սարքես տեղ, հարթակամ, սարակամ, ձորա, վաղը այդ անապատը սես մեկ էլ տեղափոխվում է։ Սարը գնաց ընդե, ձորը եկավ ստե, ու քո տունը քանդվում է։ Դա սովորական ավաշ չի։ Անապատը լողացող տարածք է։ Սարը ստե է, վաղը ընդե է։ Ինչի վրա տուն սարքես։ Ինչի չէր թողում տուն սարքեր, որ ոչ մի բանից չբռնվեն, կարանան փոխվեն։ Երբ որ դու պիտի մենակ մնաս եւ դատարկվի քո էությունը, մի հարմարվի, մենք մինչեւ Քրիստոսին նման դառնալ տեղ ունենք փոխվելու։ Բայց նայեք, երբ որ դու փոխվես, այս համարը Սաղմոս 119-ի 63-ը։ Ես ընկեր եմ այն ամենի, որ վախենում են քեզանից եւ քո պատվիրանքները պահում են։ Եվ երբ որ լինի դժվար պահը, դու մերժել ես այդ ընկերներին։ Այ դրանց մերժել ես, ունես են ինչ որ ունես, դժվար պահա, ում պտի հարցնես, ում որ ունես, դու ուզում ես թագավոր եղի, թագուհի եղի, ուզում ես աշխարհի ամենալավ եղի, դու եթե նախորոք, քո բնավորության գծերը չի փոխվել, որ այս մարդկանց հետ դու ընկեր լինես, դու պահելու ես նրանց ասածը, ովքեր ուր որ դու հասել ես։ Ուրեմն երբ որ չկա դժվար ժամանակներ, կա փոխվելու մեծ առավելություն։ Պետք է օգտագործել այն ժամանակաշրջանը, որ կա։ Այսօրվա խոսքին պիտի ասենք, լսեք, խոսքը անձնավոր է ինքը։ Խոսքի անունը Հիսուս Քրիստոս է։ Դրա համար Տեր Հիսուսը ասեց, որ Սուրբ Հոգին ինձնից կառնի ձեզ կպատմի։ Ինչի՞։ Որտև Հիսուսի անունը խոսք է, չենք կարա պատկերացնել, մինչև վերջ չենք կարա այդ պատկերացնել, որտև մեր խոսքը անձնավոր չի, մեզնից է ելնում, բայց Աստվածաշնչում ասվում է, որ խոսքով եղավ ամենը, և խոսքի անունը Քրիստոս էր, և Սուրբ Հոգին ինքը իրանից չի խոսի, որտև բան չենք հասկանա, մարդկային չի, ինքը բաներ կարա խոսի, որ բան չհասկանանք։ Դրա համար ինքը ասում է ինձանից կառնի ձեզ կասի։ Երբ որ այս խոսքին դու այսօր բանի տեղ դնես եւ վերցնես, սա քո հետ գործ կանի։ Սրան տար այսօր քո տուն։ Սրան այս շաբաթ թույլ տուր թող խոսի։
Երբ որ նկատես քո էության մեջ էժան բաներ, մի ամաչի, թույլ տուր, ինքը գիտի է, ինքը գիտի։ Երբ որ դուք ձեր առօրյայում զգաք ձեզ, որ ոչ էլ նման եք Տիրոջ, մի վախեցեք։ Աստծո հոգին մեզ ընտրել է, կանչել է, որ նմանվենք, իսկ նմանվելը միանգամից չի լինում։ Աչքից գերան չես կարա հանես։ Այդ գերանը պետք է համաշվի դառնա շուղ, որ շուղը հանես։ Թե փոխված ժողովուրդը, էության փոփոխության փոխված ժողովուրդը կկարանա դառնա իսկական միաբան։ Եվ Տերը ասում է, որ որտեղ երկու հոգի իմ անունով ինչ խնդրեն, եւ ինքը գիտի, որ մինչև երկու հոգի իսկական միաբանվեն, դա շատ բարդ գործ է։ Ով է տեսնում քո սիրտը։ Կանգնում ենք աղոթքի, ով գիտի իմ սիրտը, իր սիրտը, ով գիտի։ Մենակ Տերը։ Տեսնում ես ինչքան բարդ բան է, եթե երկու հոգի միաբանվի։ Ինչ խնդրի։ Հասկացար, դիֆիցիտը երկու միաբանն է։ Այդ տեսար ինչ դիֆիցիտ է։ Այդ մարդը մտածում է, բա որ խնդրեմ դու հասնես։ Բա հետո դա հենա ես կհասնեմ։ Եվ եթե որակը բարձրանա, միաբանությունը կառաջանա։ Եթե միաբանությունը առաջանա, կսկսվի զորություններ, ինչ կարգի, դու չես կարա այդ պատկերացնես։ Անենց բաներ։ Մենք տեսել ենք ուռուցքներ անհայտանում, տեսել ենք կաղը քայլում է, տեսել ենք, այնքան բաներ ենք տեսել, չգիտեմ։ Այդ կարգի չէ։ Մեծ բաներ կլինի, որ չես կարա պատկերացնես։ Երբ որ որակը փոխվի։ Երբ որ որակը փոխվեց, կլինի իրական միաբանություն։ Երբ որ իրական միաբանություն լինի, կշարժվեն զորություններ։ Այսինքն կարոտյալ էլ չի մնա կարոտյալ։ Որտե՞ղ է գրած, որ պիտի դու կարոտյալ լինես։ Խիատ ես գրած։ Գրածա թե, տես բան գրածա, գրած չի։ Եվ կգա Աստծո փառքը։ Բա։ Եվ կսկսվի վերջին ժամանակների եկեղեցին, որի մասին գրված է, որ նրա փառքը երբեք չի եղել։ Երբ որ գա այդ պահը, որ նկատես դու նման չես խոսքին, մի թաքնվի, թույլ տուր, որ փոխվես, որ փոխվես կհասկանաս ինձ, որ փոխվես կհասկանաս ընկածին, որ փոխվես կհասկանաս, որ քո կողքինը քո առավելությունն է, քո թերությունը չի, ու կսկսվի նոր շրջան։ Ուզում եմ Հայաստան աշխարհը տեսնեմ ազատ ատելությունից, ազատ, ուզում եմ տեսնեմ ազատ մեծամտությունից, ուզում եմ մարդկանց մեջ բացվի քրիստոնեության իրական պատկերը եւ ամբողջ զորությունը։ Ուզում եմ մեր հետ շփվողը տեսնի, որ մենք մոլերանտ չենք։ Ուզում եմ տեսնի, որ եթե կարանք օգնենք, եթե չենք կարող օգնենք, չենք նախանձի, տակը չենք փորի։ Երբ որ Աստծո ժողովուրդը որոշում է մի բան հետ վերցնի սատանայից, որ մեր ազգին հասցրել է ստե, Աստված մեր ազգին ուզել է օրհնի եւ պահել պահպանել է։ Թշնամին մեր էության մեջ դրել է իրար նկատմամբ ատելություն, որպեսզի մենք չկարանանք միաբանվենք, որ ամեն մեկը հայ, ամեն մեկը կարևոր է եւ գեներալ է, այդ հաստատ, այդ Աստծուց է, բայց որ իրար տակ փորում են Աստծուց չի։ Ինչի է գեներալ, որտեղ մենք առաջնորդներ ենք այս դարաշրջանի համար, բայց որ չենք կարողանում ընդունենք մեզանից առաջինին, սա նորմալ չի։ Ես որոշել եմ թույլ տամ, որ Սուրբ Հոգին նայի ինձ, ռենտգեն անի, ցույց տա ինձ, եւ ես չեմ ուզում երեք այսօր հավիտյան մնամ իմ ադամական գենով։ Ես որոշել եմ, որ իրան նմանվեմ, որ դրանից հետո կգա միաբանություն, որ դրանից հետո կգա զորություններ։ Մենք ունենք կորցրած բաներ, բոլորս։ Բայց հենց որ մեր էության մեջ բաներ փոխվի, ես քեզ ասում եմ, կլսենք վկայություններ։ Այս սենց հարեստ է, այս սենց է, այս ինչ է։